Լիլուի երկրպագունները ցնծության մեջ են։ Լույս է տեսել իրենց սիրելի արտիստի երրորդ ձայնասկավառակը «For you» քեզ համար։ Սկավառակը ներկայացնելու համար Լիլուն եկավ հատուկ շուկով, որվա խորհուրդներ ստիպել այդպես զուգվել։ Կարմիրը խորհրդանշում է հենց Սուրբ Վալենտինը, հա՞։ Կարմիր տակ կրակոտ գույն է եւ համահունջ է այսօրվա գույների հետ։ Քեզ համար կամ For You սկավառակի ձայնագրման աշխատանքները սկսվել էին 2012-ին։ Այն ժամանակ Լիլուն որոշակի հոգեվիճակի մեջ էր։ Դրա մասին խոսել չցանկացավ։ Փոխարենը բոլոր նրանք, ովքեր լսեն դրանում տեղ գտած երգերը, կհասկանան։ Ձայնասկավառակը անվանել եմ քեզ, այսինքն յուրաքանչյուրին է ուղղված։ Այնուամենայնիվ գտնվեց մեկը, ով չէր հրաժարվի լինել այդ մեկը։ Լևոն Սարգսյանը հրաժարվեց տեսախցիկի առաջ խոսել, փոխարենը նրա նվերը ավելի քան խոսում էր։ Սկավառակի երգերի պրոդյուսինգով զբաղվել են Նիկ Եգիբյանը։ Գործիքավորողի համար առաջին տեղում արտիստի մարդկային որակներն են։ Լիլուն նրա մտերիմ ընկերն է, իսկ թե ինչ խոսքեր է ավելացնում իր գրած երաժշտությանը, Նիկին այդքան էլ չի անհանգստացնում, ասում են նախասիրությունների խնդիր է։ Ես գրում եմ տարբեր ոճերում երգեր, այսինքն կան երգեր, որոնք ինտելեկտուալ մասան կհավանի, կան երգեր, որոնք որ կլաբ մասան կհավանի, կան երգեր, որոնք որ այսպիսի ակումբային մասան կհավանի, հա, ավելի շատ, եւ ես չեմ կարծում, որ կան վատ երգեր կամ լավ երգեր, կա սիրող այդ ոճը եւ չսիրող։ Լիլուի քեզ համար ձայնասկավառակը արդեն վաճառքում է։ Էմա Հորոփյան, Անդրանիկ Մամիկոնյան, Arm News։